Եթե կարծում եք, որ կմոռանաք, որ Նիկոլոզ Վանոսիրադեղյանի հետ հարցազրույցը վարել ու հրապարակել է դա իր հայկական ժամանակում ինքն իրան գովազդելու համար, մեյդան գցելու համար, մթամթա տղեկի հետ է էլի շփվում, ու մի տասնյակ հազար Վանոսիրադեղյանի վկա կար այդ երկրում, շուխուրը ինքը Վանոյին բերել եւ այլն եւ այլն եւ այլն, հիմա այդ Նիկոլոզը վարչապետը, արա, ինչի՞ մեկնում եք դրան չեք ասում, դու այ աննամուս, դու այ մեռելի հետ հարցազրույց վարող, եթե դու իսկապես գիտես Վանոյի տեղը, ուր է այդ մարդն, ինչի՞ չես բերել մինչև հիմի երկիր, կամ ինչի՞ չի խոսում, ինչի՞ չեք տեսագրում, կամ այդ հարցազրույցը ինչի՞ տեսագրած չես արել, ինքդ քեզնից տեքստես բերել մեռելի անունից։ Կարծում եք, թե այս մարդիկ այս բաները մոռանալու են, հա՞։